Սրում է հարաբերությունները, երեկվա իր խոսքերը հիշում եք, երեք մի քանի միլիարդ մենք պահանջ ունենք, ինքը սրում է, նույն ձև ինքը Ադրբեջանի նախագահի հետ էր այն ժամանակ խոսում, ինչ եղավ, ինչ ստացանք, ինչ կերանք, երեգել հիմա սրում է ուրիշ երկրի, Ադրբեջանից 30-40 անգամ մեծ երկրի հետ հարաբերություն, 30-40 չէ, կնեք, 120 անգամ մեծ երկրի հետ, ասածս երկաթուղու հետ կապված, այլ բաների հետ կապված, սրում է հարաբերությունները երկրների հետ, այն ձևով ինչ որ սրել էր Ադրբեջանի հետ, ինչը բերեց պատերազմի, կար, սրված էր Ադրբեջանի հետ հարաբերությունը, բայց առիթ է տալիս, մենք դեռ չենք մարսել են մի թշնամուն, ինչու է նոր թշնամի ստեղծում մեզ համար, թող պայմանավորվի, չի կարողանում պայմանավորվել, նախորդ անգամ էլ չէր կարողանում պայմանավորվել, մեր հաշվին է էտի անում, ինքը էլ իր թիկնապահներով քայլելու է, էտի մեր ժողովրդի հաշվին է, հիմա այն մարդիկ, ովքեր իրան ծափ են տալի, հարգելի հայրենակիցներ, ով որ այս պահին Փաշինյանին ծափ է տալի, ասում է, տեսեք ինչ, չգիտեմ, հակայես երկրի քայլ արեց բան, նույն մարդիկ ծափ էին տալի 2020 թվականի պատերազմից առաջ։ Ու բերեց այդ հետևանքների, չի կարելի աշխարհի հետ էմոցիայով խոսել։ Աշխարհի հետ պետք է հավասարակշռված, որ երկրորդ անգամ չառերեսվենք նրան, ինչ որ առերեսվեցին։ Բայց ասում է որպես գործընկեր Ռուսաստանի հետ հարաբերություններում ինչ վատ բան է արել Հայաստան, ասում է Ռուսաստանը խնդիր է տեսնում այն հարցի հետ կապված, որ Հայաստանը տարբեր երկրների հետ հաստատում է ռազմավարական գործընկերություն, որ փորձում է քաղաքական ու տնտեսական այլընտրանքներ։ Այդ խնդիրները Արդյոք սա հիմնավոր չի։ Այդ խնդիրներով թող գնա բանակցի պրոցես գտնի, ճանապարհ գտնի, լուծում գտնի իրավիճակում, ոչ թե բերի sense էլի մի քանի, որ երրորդ անգամ արդեն տուպիկի, թող գնա բանակցի, էսի մեթոդա տենց հարաբերություններ հաստատելու համար, բողոքելով չի, մենք արդեն անկախ երկիր ենք, մենք պետքա կարողանանք ճիշտ, համ հեռավորություն սահմանելուց ճիշտ անենք, համ էլ այնպես չանենք, որ վաղ մյուս օր ավելի սրենք իրավիճակը, ու մի բան էլ մի անգամ ասեցի, մի անգամ էլ եմ ուզում ասեմ, այն մարդիկ, ովքեր հիմա ծափ են տալի, այս սրացմանը ծափ էին տալի նաև Ադրբեջանի 20 թվականից առաջ Ադրբեջանի հետ սրացմանը ու հետևանքներից հետո ասում են պետությունը այս ճանապարհով գնաց, մենք մեզ խղճում ենք, մեզ խղճալ պետք չի, պետք է ճիշտ քաղաքականություն վարել։